Շնորհակալություն, պարոն Պապիկյան, խնդրում եմ հնչեցնել պրակտիկայում ռազմական ակադեմիան ավարտած լեյտենանտը, որը ստացել է գերազանց գնահատականներ, ինչքան աշխատավարձ է կանխատեսվում մոտավորապես, երբ որ անցնի ծառայության, եւ ուսումնական զորամասը ավարտած շարքային զինծառայողը, որը ուսումնական զորամասի ավարտական քննությունները հանձնել է գերազանց, մոտավոր ինչ աշխատավարձ է սպասվում, երբ որ անցնի ծառայության։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, քանի որ խոսքը կարող է վերաբերել տարբեր զորամասերում եւ տարբեր մասնագիտություններով կրթություն ստացած սպաներին, սպաների մասով առիթ եմ ունեցել հնչեցնելու, որ գերազանց գնահատական ստանալու պարագայում ըստ ուղղվածությունների նրանց աշխատավարձը կարող է տատանվել 620 հազարից մինչև 750 հազար։ Բայց կարող ենք ունենալ ստորաբաժանումներ անգամ, որ այս 750-ից զատ, եթե անցկացնեն նաև այլ պայմաններում ծառայություններ, նրանց աշխատավարձը ավելի բարձրանալու հնարավորություն կունենա, ընդհուպ մինչև 820 հազարի։ Բայց սրանք կարող են հաճախ լինել մասնավոր դեպքեր, որովհետև վերաբերելի կարող են լինել միայն այդ մարդկանց, ովքեր ունեն գերազանց առաջադիմություն եւ համընկնում են իմ նշված պայմաններին։ Երկրորդը, ինչ վերաբերում է պաշտպան հայրենյաց ծառայող գործընկերներին, այն կարող է տատանվել 420 հազարից մինչև 550 հազար, բայց նաև մարտական տարբեր ծառայություններ իրականացնելու պայմաններում այդ թվերը կարող են տատանվել, նաև բարձրանալ։ Արձագանք, համեցեք։ Չունեք արձագանք։ Ես առիթ եմ ունեցել նաև նշելու Արձագանք եք շարունակում։ Շարունակեք, պարոն Պապիկյան։ Համեցեք։ Ես առիթ եմ ունեցել նշելու, որ այսօր էլ զինված ուժերում կախված իրենց մարտական ծառայությունից ու նաև զբաղեցրած պաշտոնից, զորատեսակից, այսօր պաշտպան հայրենյաց ծրագրով զինծառայողներ ունենք, 700 հազար դրամից ավելի աշխատավարձ են ստանում։ Ու մեկ-երկու հոգու մասին չի խոսքը, առիթ է եղել նաև երկրի ղեկավարը թվեր է հրապարակել, դրանք կան, այդ մարդիկ գոյություն ունեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Սերգեյ Բագրատյան, համեցեք։